ներկայացրեք։ Հինգերորդ ալիք, Արտիս Քեսան։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ չէիք արել ոչ մի բան կամ չէին երևացել որևէ նախապայմաններ այն մասին, որ պետք է բանը հասնել սրան եւ իշխանությունը ասեր պիտի խլենք հեծը։ Բայց դե որ կապ չուներ աշտարակի մայրուղու հետ, որ մոբիլիզացիան հոսանքազրկումը հեծի հետ, արդեն դուք մեկնաբանություն տվել եք։ Դրանից առաջ ազգային ժողով, դրանից առաջ կառավարություն, լույսերը հանում այս նիստի ժամանակ։ Եթե ծուռը նստենք շիտակ խոսենք, նաև քաղաքացիներից դժգոհություններ կան, կարծում եմ դրանց մասին նաև դուք գիտեք։ Այս գիծը ընդհանուր առմամբ, որը իմիտացիա է, որը իմիտացիա չէ, չէր հուշում այն մասին, որ ամեն դեպքում սև ամպեր են կուտակվում հեծի գլխին։ Սա մեկ։ Երկրորդը, հիմա շատ է շրջանառվում նաև վարկածը, որ Փաշինյանը ազգայնացում կամ պետականացում ասելով իրականում նկատի ունի ոչ թե բուն պրոցեսը, հասկանալով, որ դա շատ բարդ գործընթաց է, այլ նկատի ունի կառավարումը վերցնելը։ Եվ երրորդ հարցը, Սամվել Կարապետյանի մի հայտարարություն է շատ մանիպուլացվում նաև ՔՊԱ-ականների կողմից, թքածում են ձեր վրա էլ, ձեր հեծի վրա էլ, արդեն հասել են նրան, որ ասում է ժողովրդի վրա էլ, իրականում այդպիսի բան չի։ Ինչու պայքարել մի հիմնարկի համար, որի տերը ըստ էության թքածում է, այս սրա, խնդրում եմ այս սրան պատմեցեք։ Ուրեմն երբեք հեծը չի հայտարարել, որ մենք չունենք խնդիրներ, մենք միշտ ճիշտ ենք եւ այլ եւ այլ։ Եթե այդպիսի հայտարարություն գտնեք, խնդրեմ։ Ես ունենալով այդ լիազորությունը, հիմա եւս մեկ անգամ ձեզ հայտարարում եմ։ Մենք ունենք բազմաթիվ խնդիրներ։ Մեզանից լավ այդ խնդիրները ոչ մեկ չգիտի, չի էլ կարող իմանալ։ Բայց մոտավորապես այդ չափով ի սկզբանե իմացել է կառավարությունը։ Ի սկզբանե իմացել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը։ Հիմա ինչի համար են իրանք դա տենց Բայց գոհ են եղել ձեր աշխատանքից։ Գիտեք ոնց, գոհ են եղել դինամիկայից։ Եկեք սենց ասենք, մեր աշխատանքից, գիտեք, անշնորհակալ աշխատանքը հավատացած եղեք, ոչ մեկ էլ գոհ չի լինում։ Ես ինքս էլ իմ աշխատանքից գոհ չեմ։ Ինչի համար, քանի կա Հայաստանի Հանրապետությունում հոսանքազրկում, եւ Կարապետյան Սամվելը, եւ հեծի վերնախավը ձեր ասած, չի կարող գոհ լինել իրենց, որովհետեւ նորմալ մարդիկ են, բայց ոնց որ ասում են նորմալ մարդիկ ենք։ Այդ պարագայում այստեղ ուղղակի պետքա մեր սխալը նաև եղել է նրանում, որ մենք չենք տարանջատել հոսանքազրկումները։ Ես հիմա պնդում եմ անելու, որպեսզի այսուհետև հոսանքազրկումները ամբողջությամբ հրապարակայնացվեն եւ տարանջատվեն։ Այսինքն, ում կողմից է եղել կամ ում, այսպես ասած, սեփականության բալանս, այդ բալանսի վրա եղած ենթակայանում կամ մալուխներում է եղել այդ պատճառը եղել այդ հոսանքազրկումը։ Բայց հրապարակվում է, չէ՞, այսպես թե այնպես։ Չէ, հրապարակվում է, բայց օրինակ, հա, բայց օրինակ ոչ միտեղ չի երևում, որ օրինակի համար, չգիտեմ, երեկ չառաջ օրը քաղաքի ութ օր, եթե չեմ սխալվում, քաղաքի 40%-ը եւ աշտարակ խոշորացած համայնքի մեծ մասը, այսպես ասեմ, հետո չասեն, կեսներ, 40 անջատված է եղել։ Դե ես ասել եմ, հիմա դրան էլ իհարկե կանդրադառնամ։ Մեկ օրում չի լինում, չէ՞, այսինքն այդ։ Հա, այսինքն այդ մենք հայտարարել ենք, մենք չենք։ Մենք ասել ենք, Շահումյան 2 ենթակայանում եղել է խնդիր, որտեղից մենք ունենք 110,000-ի գծեր, ենթակայաններ, չխորանանք մասնագիտական մեջ, այսինքն եթե Շահումյան 2 ենթակայանը չի աշխատում, մենք այդտեղից հոսանք չենք կարողանում վերցնել, որի արդյունքում դրանից սնվող բոլոր բաժանորդները մնում են հոսանքազուրկ։ Չորրորդ օրը անցել է։ Վեցից ոչ մի լուր։ Բնականաբար, այդպես էլ պետք է անեին։ Ինչ պետք է անեին։ Պետք է երևի թե արգելեին կամ իրենց ձեռ չի տալիս, որ վեցը որպես պետական կազմակերպություն, այսինքն տարածքային կառավարման, ես կարճ ասեմ, անդադ այդ նախարարությունների անունները կարող է երկար չասեմ, բայց տեղյակ եմ։ Այդ նախարարության ենթակայության տակ գտնվող հիմնարկը չի հայտարարում։ Ուղղակի, տենց, սենց մի քիչ քաղաքային ժարգոնով ասած, չորով չի հայտարարում, որ մենք ենք մեղավոր, կամ մեր մոտից ա եղել, այստեղ մեղավորության խնդիրն էլ չի ավելի շատ։ Ուղղակի մեր մոտից ա եղել։ Իմ ասած, այդ տարանջատումը պետք է այդտեղ լինի։ Եղել է 1000 հոսանքազրկում, այդ 1000-ից, չգիտեմ, 50-ը եղել է այլ պատկանելության ենթակայաններում, չգիտեմ, 50-ը եղել է մեր այս շինարարական բումի ժամանակ մեր մալուխները վնասելով։ 100-ը եղել է հեծի բալանսային պատկանելության ենթակայաններում եւ մալուխագծերում, որի համար էլ բացատրությունը սա է։ այն ինչ որ ես ձեզ նշեցի, այսինքն դինամիկայի առումով, որ անցած տարի 18.1%-ով նվազել է։ Սա հանձնաժողովի թվերն է։ Ես այսօր ձեզ չեմ ասելու ոչ մի թիվ, որը հեցից է։ Մի բանի համար, մանիպուլյացիաներից խուսափելու համար, որ չասեն հեցը թիվ է ասում, թուղթ ձեռ իր թուղթ գրիչն ու թուղթը իր ձեռքն է, ինչ ուզի գրի։ Հեցի որևիցե թիվ չեմ ասելու, չնայած որ դրան էլ կասկած չպետք է լինի, բայց չեմ ասելու։ Տարանջատելը սրա մասին է խոսքը։ Մեր ազգաբնակչությունը գիտի, սակագինը վճարեց, գնում է Կարապետյան Սամվելի գրպանը, հոսանքը անջատվեց, մեղավորը հեցը։ Հիմա այդ տարանջատման ժամանակ արդեն պարզ կերևա եւ պետք է այստեղ անկեղծ ասած նաև գալ նրան, որ մի քիչ ազնիվ չի այդ մարմինների կողմից չնշելը նույն այդ մոլը, այսպես ասած, այդ մոլի պատմությունը, որ որևիցե կապ չունենք, երկու կողմից սնուցում ունի, մեկը Պեկի նախկին պաշտպանության նախարարության շենքից, այո, մեկը Կարիտաս գծից բերել է համաձայնություն տվյալ սեփականատերերից, որ իրենք համաձայն են իրենց մոտ հզորության, թույլատրված հզորության նվազեցումով, այսինքն իրենց ունեցածից այսքան տալիս ենք այս մոլին, համաձայն ենք, որ միանա մեր ենթակայանից։ Զրո պարտավորություն, զրո, ամենայն պատասխանությամբ հայտարարում եմ։ Ոչ մոլն է հանդես գալիս, ոչ մեկ։ Եվ ամենակարևորը, ասում եք, կառավարության նիստի մեր բաժանորդն են, բայց իրենց էլեկտրոտեղակայանքները մերը չեն։ Մենք բալանսային պատկանելություն հասկանում եք դա ինչ է նշանակում։ Մենք իրավունք չունենք կատարել աշխատանք մի գծի կամ մի ենթակայանի վրա, որը մերը չի։ Բարի կամքի դրսևորում ամեն դեպքում պետություն ենք, ամեն դեպքում սա եւս մեկ անգամ ապացուցում է սաբոտաժի հայտարարությունները, ախր ոնց ասեմ, կոպիտ չստացվի, որ մի քիչ եթերային էլ լինի, էլի։ Այդ սաբոտաժ կոչված ով որ հայտարարում է, չգիտեմ, չեմ էլ լսել ով է հայտարարում, չեմ էլ ուզում իմանամ ով է հայտարարում, բայց կոպիտ սուտ է։ Շատ մեղմ ասած։ Աջան։ Բաժանորդինն էին այդ գծերը, այսինքն։ Բաժանորդինն են, թե իրեն տված ընկերությանն են, մեզ քիչ է հետաքրքրում, մերը չեն։ Այսինքն ով որ համաձայնվել է իր գծից սնվի, նրանն է, թե այդ իրանց մեջ ինչ որ այլ հաշվապահական բան է տարվել, ես չգիտեմ, բայց մերը չի։ Կներեք, կառավարություն եւ ազգային ժողով խնդրում եմ, էլի ասել, ամեն դեպքում դա գոնե ձեր պատասխանատվության տակ է։ Եվ Ինչը։ որ հանգնում են։ Կառավարությունն էլ ենք հայտարարություն տվել, ախր կառավարության հոսանքազրկումը նորից եղել է 6-ի ինչ որ, նու, այսպես մեկնաբանեցին, խնդրում եմ սա հիմք չընդունել, տենց բաներով մենք կարող ենք, մեր դիսպետչերները անդադ կապի մեջ են։ 6-ի դիսպետչերների հետ, մեր դիսպետչերների հետ կան ձայնագրություններ։ Լավ, վերջին հաշվով կառավարության նիստի ժամանակ անջատվում է հոսանքը։ Ինչ որ մեկը կասկածում է, որ կառավարությունը ունի Ո՞վ Փաշինյանի վախը, դուք այդ ժամանակ հեցը։ Մենք ցանկություն չենք ունեցել Փաշինյանի վախը բռնելու եւ չունենք, կարծում եմ չենք էլ ունենալու, բայց նորից խնդրում եմ լսեք, ինչ որ մեկը չի կասկածում, չէ՞ որ Փաշինյանն էլ կառավարությունն էլ ունեն բոլոր հնարավորությունները պարզելու ամեն ինչ Հայաստանի Հանրապետությունում։ Լավ, ո՞ւր է։ Պարզեցիք, ինչ որ մեկին հեցից, որը կատարել էր դա, նստացրեցիք, լավ է ստացվում իրանց մոտ։ Նորից Ուզեք, հա, ուզենք, չուզենք։ Մանիպուլյացիան կա, ամեն ինչ վերագրել հեցին, ըստ էության այդ միտումը։ Իհարկե, իհարկե, ես ձեզ ասում եմ, պետական լծակներ ունենալու պարագայում տասնապատիկ, հարյուրապատիկ ավելի հեշտ է գեներացվում դժգոհությունը։ Ես նորից կրկնում եմ ու անդադ այսօր կրկնելու եմ, որ որևիցե պարագայում չասեն, հեցը խնդիր չունի։ Այո, ունենք խնդիրներ, բայց մենք ուզում ենք, որ մեր գործընկերները մեզ հետ լինեն ազնիվ, այսինքն մեր խնդիրների չափը, քանակը լինի ճիշտ, ոչ թե Երկրորդ հարցը, եթե կարելի է, կառավարումը տաք, իրենք բաներ վարեն ցանեն, դուք տերը լինեք։ Այս Գիտեք, էդ էլ այդպես չի։ Էլի նորից մենք գնում ենք մեր պաշտպանողական կամ հարձակողական, ոնց ուզում եք ասեք, իրավական ճանապարհները բացահայտելու մասին, էդ էլ այդպես չի։ Եթե իրենք մտածում են, որ կարող են կառավարիչ նշանակել, այսպես ասած, այդ իմ ասած անգրագետ օրենքով, եւ այդ կառավարիչը գա ինչ ուզենա անի, Կարապետյան Սամվելի ունեցվածքով երաշխավորի, այդ բանկերում մյուս պատասխան տա, էդ էլ այդպես չի։ Մի քիչ, գիտեք, չեմ կարող պատկերացնել, լավ, այդքան կարճ մտածել որտեղից, շատ կարճ են մտածում ախր։ Ինչ որ րոպեական, ինչ որ ցանկությունները հագուրդ տալու խնդիր ունեն, ինչ չեմ կարող պատկերացնել։ Ախր դա այնքան ակներև է, որ կառավարիչը ես չեմ, կառավարիչը գալիս սկսում է վնասներ տալ, աշխատում ավելի վատ, քան այն ժամանակ աշխատել է, Ես ռիսկերի մասին չեմ խոսում, կարծում եմ այդ հարցն էլ կլինի հետագա ռիսկերի հետ կապված, ես կասեմ նաև մենք ինչ ենք տեսնում, բայց ու պատասխան տա սեփականատերը, լավ որտեղ է գրած։ Ես ձեզ երրորդ հարցը, էլի կներես Սուզի ջան, երրորդ հարցը։ Հիշեցրեք։ Մի պատմությունը։ Թքած ունեմ։ Պայքարել մի հիմնարկի համար, բայց ինչու եք պայքարում, հիմա քպականի հասան, բայց ինչու եք պայքարում, որ թքած ունեք։ Ես իմ կյանքում, իմ վրա օրինակը բերեմ, դուք ընդհանրացրեք։ Ես իմ կյանքում եղել են դեպքեր, որտեղ պետք է ես որոշեի։ Ես զիջում եմ ինձ գեներով եկած Աստծու կողմից իմ մեջ ներդրված սկզբունքները ինչ որ բանի տիրանալու համար կամ ինչ որ բան չկորցնելու համար։ Այսինքն Կարապետյան Սամվելը պետք է իր սկզբունքները, իր ապրելակերպը, իր հավատքը դավաճանի, որպեսզի հեծը մնա իրեն։ Խոսքը դրա մասին էր։ Այսինքն, այստեղ հեծ բառը հենց որ փոխում ենք ունեցվածք բառով, ամբողջը ընկնում է իր տեղը։ Իհարկե, ամենայն պատասխանությամբ չեմ խոսել իր հետ այդ թեմայով, այս սա արդեն ոչ թե կարծիք եմ ասում ձեզ, սա ասում եմ ամենայն պատասխանությամբ, համարեք իր կարծիքն է։ Իր պատասխան։ Այո, դա կարա լինի Տաշիր պիցցան, դա կարա լինի մոլը, դա հաշվի առնելով, որ այդ պահին հեծն էր թիրախավորված, ինքը հեծն է հիշել կամ հեծն է ասել։ Հիմա նույն հաջողությամբ նորից եմ կրկնում, բառի խնդիր է։ Այդ բառը փոխել ունեցվածքով կամ փոխել Տաշիր պիցցայով կամ փոխել, չգիտեմ, դալմայով կամ մյուսով, իր ակտիվների հետ կապված։ Այստեղ անբարոյականության չափերը սենց մի քիչ սենց կամաց-կամաց անցնելով գնում ենք, գնում ենք, չէ, գնում են։ Այն առումով, որ խիստ, ոչ թե խիստ կասկածում եմ, համոզված եմ իրենք բոլորը, համենայն դեպս այդ թեզը տարածողները, իրենք բոլորը հասկանում են այդ մարդը ինչ է ասում։ Համոզված եմ, որ դուք էլ եք հասկանում։ Ինչ հնշակում թքած ունեմ հեծի վրա, բերեն դա սարքեն, ինձ լրագրողը հարց է տալիս, ասում է վիրավորված չեք, ասում եմ ինչից վիրավորվեմ, ասում է դե թքած ուներ հեծի վրա, տենց ավտոմատ ձեր վրա էլ, էլի ձեր աշխատողների։ Լավ։ Շնորհակալություն։ Armenia Today, Աննա Բադալյան։